Ամանորին ընդառաջ գների փոփոխություն նկատել եք։ Ասում եմ, որ թանկացել է։ Ես չեմ անում ոչ մի տեսակի գնումներ, ամուսինս անում, չեմ կարող ասեմ։ Շատ։ Ճիշտը որ ասեմ, տեղյակ չեմ, հավատացեք, որտեվ ընդհանրապես խանութ չեմ մտնում։ Շատ, ամեն ինչ։ Եթե կաթը արժի 550-ից 600 դրամ, էլ ինչ է, բոլորն էլ թանկ են, ձու նմանապես, ինչ ասեմ։ Կոնկրետ ես մի տեսակի բան եմ առել այս տարի, որ անցած տարի 5000, 7000 եմ առել, այս տարի 12։ Այնտեղ են։ Չեմ հետաքրքրվել, դեռ չգիտեմ։ Միրգը, միսը, բանջարեղենը, ամեն ինչ։ Հա, պատկերացու չէ, նույն գինն է դառել, նույնն է։ Օրինակ չարեղենը սկզբից ուրիշ գին էր, հիմա արդեն ավելի է թանկացել։ Միրգը։ Շուտ է թանկացել, նոր է թանկանում ինչ։ Էս ինչքան վաղ է գները թանկ է արդեն։ Կանաչին համար 600 դրամ էր, 400, հիմա էժանացել է, բայց մնացած բաները թանկացել։ Ես տեղից չեմ, բայց ամեն ինչն էլ թանկացել է։ Բայց ինչ եմ արած, էս բանը գրածան է դրած, մեկ է տենում ես ավելացրել ես, մի դրամ, երկու դրամ, բոլորի վրա ավելացել է։ Որ ասեմ, շատ կարող ենք անցյալ տարվա նման առևտուր անել, ոչ, միջին։ Ոչ բոլորը կարան առնեն։ Չէ, հնարավորություն չունեմ։ Ես տեղից եմ օգտվում միշտ, ոչ մի թանկացում չեմ տեսել։ Հակառակ, էժանացրել են։ 44,000 թոշակ ստացողը ոնց պիտի ապրի։ Նախկինում ես շատ լավ եմ ապրել, շատ-շատ, թեկուզ թոշակով, բայց հիմա սկի կոմունալ են չի հերիքում թոշակը։ Ինձ հա, չգիտեմ ում ոնց, ես թոշակառու եմ, բայց աշխատում եմ եւ հերիքում է։ Դե մա գիտեք ոնց է, մենք ուրիշների պես ասենք խոզի չալաղաչ ենք առնում, էս չենք առնում, որը կարողանում ենք առնենք, էդի ենք առնում։ Եթե չենք կարողանում, չենք առնում։ Ես ճիշտն ասած առևտրով չեմ զբաղվում, տենց առևտուր չեմ անում, տնեցիք են առևտուր անում, բայց իրենց աչքով որ ընկնում է, տեսնում եմ, որ ինչ-որ բաներ թանկացել են։ Օրինակ խնձորը, մանդարինը, ես ինչ որ գնել եմ, էդ եմ ասում։ Հա։ Նարինջը, հա, տենց։ Դե ես հավատարիմ եմ, մայոնեզ բան եմ առել կես գնով։ Դե որ նոր տարի է, իմ առևտուրը ինչ է, սա 2000 դրամ պատմություն է, դրանով ինչ պիտի լինի։ Մենք էլ չենք անելու, հաց պանիր կուտենք։ Ամեն ինչը, կաթնամթերքը, որ առաջ հերթին, որ պետքա չթանկանար։ Թանկացումներ կան շատ։ Կաթնամթերքը, մսեղենը, ամեն ինչը թանկ է, որ ոչ մի բանը չի մնացել նախկին գնին։ Այսինքն մի ամիս առաջվա գնին, էլի։ Իմ թոշակին չի հերիքում։ Եթե կոպիտ ասեմ, եթե մենք հոսանքը, բաները, պետականություններ անենք, ոչ մի բան չի լինի։ Նորմալ է, ոնց կա։ Դե անում ենք էլի մի կերպ։ Այնպես չի որ, բայց դե էլի գոհ ենք, որտեվ թող խաղաղություն լինի, թող մի կտոր հաց ուտենք, խաղաղություն լինի, այդքան բան։ Դե քիչ, ինչքան կարողանում ենք։ Ասենք նոր տարի է, նոր տարին փոխվում է, տունը փոքր երեխեք կան, պետք է որ քիչ-քիչ անենք։